մեր սիրելի Հայր, սրտանց փառավորում մեծարում ենք Քեզ, խոնարհվում ենք Քո էության, սիրո, Քո արդարության առաջ, Քո այն բարի գործերի համար, որ շարունակ մեզ համար բարի է, մեզ օգնություն է, մեզ շինություն է, Տեր, շնորհակալ ենք Քո հավատարմության համար, որ շարունակում ես մեզ հանդուրժել, մեզ ներել, մաքրել, շարունակում ես դժվար աշխատանքը տանել մեր անձերի վրա սրբագործելու, Քեզ փառք ենք տալիս այդ ամենի համար եւ խոստովանում ենք, որ կարիք ունենք Քո, կարիք ունենք Քո գործերի մեր սրտերում նույնպես, որ Դու շարունակապես մեզ փոխես, նորոգես եւ դարձնես Հիսուսի նման Տեր Հիսուս։ Եվ շնորհակալ ենք Իմ Հայր Քո խոսքի համար, որ կարող ենք Քո առջև գալ, սովորել Քո ոտքերի մոտ, ուստի մեր խնդրանքն է, որ Դու առաջնորդես եւ Դու փառավորվես Հիսուսի անունով Տեր, ամեն։ Ուրեմն Տիրոջ շնորհքով, Տիրոջ ողորմությամբ սկսենք միասին Հակոբոս թղթի ուսումնասիրությունը։ Այսօր խոսելու ենք այս գրքի ընդհանուր տեղեկությունների մասին, ներածական ինֆորմացիա կունենանք եւ նաեւ կնայենք առաջին համարը, Հակոբոս թղթի առաջի գլխի առաջին համարը, ինչպես է նա ողջույն ուղարկում իր ընթերցողներին։ Այսօր դա նույնպես նայելու ենք։ Եկեք նախ ընթերցենք առաջին համարը։ Հակոբոսը Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի ծառան, Սփյուռքում եղող 12 ցեղերիդ ողջույն։ Եվ հենց առաջի տողերից պարզ է դառնում, թե ով է նամակի հեղինակը։ Այս Հակոբոսը Հիսուսի 12 առաքյալներից չէր, այլ Հիսուսի եղբայրներից մեկը, ծնված Մարիամից եւ Հովսեփից։ Դրա մասին կարդում ենք նախ ավետարաններում, Մատթոսի ավետարան 13-րդ գլխում կարդում ենք. Սա Հյուսնի որդին չէ, սրա մայրը Մարիամը չի կոչվում, իսկ եղբայրները Հակոբոս, Հովսես, Սիմոն եւ Հուդա։ Սրա քույրերը բոլորը մեզ մոտ չեն, որտեղից են սրան այս ամենը։ Եվ ամենայն հավանականությամբ Հակոբոսը Հիսուսից հետո իր քույր եղբայրների միջից ավագն էր, որտեվ բոլոր համարներում, երբ որ նայում ենք նրա մասին ավետարաններում, նա առաջինն է թվարկվում որպես Հիսուսի եղբայր։ Հիսուսի երկրավոր կյանքի ու ծառայության ընթացքում Հակոբոսը, ինչպես նաև մյուս քույր եղբայրները, չէին ընդունել Հիսուսին որպես Մեսիա, որպես Տեր, որպես Փրկիչ։ Բայց Պողոսը Կորինթացիս նամակում, երբ խոսում է այն մասին, թե ում երևաց Հիսուսն իր հարությունից հետո, նա նաև նշում է Հակոբոսի մասին, ասելով. ապա երևաց Հակոբոսին, սա Հիսուսի հարությունից հետո, թե ում է երևացել Հիսուս։ Նա երևացել է Հակոբոսին, հետո բոլոր առաքյալներին։ Եվ Հիսուսի հարության փաստը Հակոբոսին բերեց հավատքի ու ապաշխարության, որից հետո նա դարձավ Հիսուսի ծառան։ Իսկ ժամանակի ընթացքում տեսնում ենք նրա մասին, թե ինչպես է Գործք առաքելություն նկարագրում նրա ծառայությունը, թե ինչպես է նա դառնում Երուսաղեմի եկեղեցու նաև առաջնորդ։ Եվ Գործք առաքելություն, նաև Գաղատացիս նամակում Հակոբոսի մասին հիշատակումները ցույց են տալիս նրա դիրքը, նրա ծառայությունը Երուսաղեմի եկեղեցում։ Պողոս նաև Հակոբոսի մասին խոսելիս նրան անվանում է Երուսաղեմի եկեղեցու սյուներից մեկը։ Գաղատացիս նամակում կարդում ենք. Եվ երբ իմացան ինձ տրված շնորհի մասին, Հակոբոսը, Կեփասն ու Հովհաննեսը, որոնք եկեղեցու սյուներ էին համարվում, ինձ ու Բարնաբասին ձեռք մեկնեցին ի նշան հավանության մեր հեթանոսների մեջ լինելու, իսկ իրենք թլփատվածների։ Առաքյալները իրենց ծառայության ընթացքում շատ էին դուրս գալիս Երուսաղեմից, եւ իրենց կյանքի ընթացքում մենք տեսնում ենք, թե որքան երկրներ, որքան քաղաքներ գնում են, ավետարանում են, եկեղեցիներ են հիմնում եւ Տիրոջ խոսքն են տարածում։ Իսկ Հակոբոսը ամենայն հավանականությամբ չի ծառայել Երուսաղեմից դուրս, հեթանոսական համայնքներում, այլ մինչև իր մահը նա մնացել է Երուսաղեմում եւ հովել այդ համայնքը։ Որպես հովիվ նա մտահոգված էր իր
եկեղեցու անդամների մասին, ովքեր որ Երուսաղեմից դուրս են եկել եւ ծրված էին տարբեր քաղաքներում, եւ ուստի նա մտահոգված լինելով նրանց գրում է այս նամակը։ Եվ իր նամակի առաջին ստողերից տեսնում ենք նրա նաեւ խոնարհությունը։ Նա չի ներկայացնում իրեն որպես Հիսուսի եղբայր կամ Երուսաղեմի եկեղեցու առաջնորդ, մեկը ում Հիսուս երևացել է իր հարությունից հետո։ Նա իրեն կոչում է Հիսուսի ծառա։ Եվ այս ծառա բառը հունարենում դուլոս բառն է, որը նշանակում է ստրուկ։ Մեկը, ով իր կյանքի տերը չէ։ Մեկը, ով չունի իր սեփական կամքը, այլ նա ամբողջապես տրված է իր Տիրոջ կամքին։ Երկրորդ դարի եկեղեցու հայրերը, երբ որ գրում են առաքյալների գործերի մասին, նրանք հիշատակում են, որ Հակոբոսը նա քարկոծվել էր Քանայի նախաձեռնությամբ 62 թվականին։ Նրա մահվան մասին մենք կարդում ենք եկեղեցու հայրերի գրություններում։ Հիշում եք Գործք առաքելություն, երբ Հակոբոսը Հովանեսի եղբայրը, առաքյալներից մեկը, երբ նա սրով սպանվեց Հերովդես թագավորի կողմից, սա ավելի վաղ էր, սա մոտ 44 թվականն էր, իսկ այս մյուս Հակոբոսը, Հիսուսի եղբայրը, նա քարկոծվեց 62 թվականին։ Իր այս ողջունի խոսքի մեջ նա մեջբերում է թե ում ծառան է ինքը, ասում է Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի ծառան։ Այստեղ Հակոբոսը Հիսուսին տալիս է նկարագրություն, թե ով է Հիսուս, ում է նա ծառայում։ Հիսուս անունը ցույց է տալիս նրա մարդկային կողմը, Աստված մարմին առավ, Քրիստոս անունը նշանակում է օծյալ կամ Մեսիա, որը ցույց է տալիս, որ Հիսուս խոստացված Մեսիան է, ում մասին բազում մարգարեություններ մենք ունենք 5 տակարանից։ Եվ երրորդ Հակոբոսը Հիսուսին կոչում է Տեր։ Այս կոչումը հրեաները վերագրում էին Յահվե Աստծուն։ Հակոբոսը ցույց է տալիս, որ նա Հայր Աստծո եւ Որդի Աստծո ծառան է։ Եվ Սուրբ Գրքում բազում այսպիսի ակնարկներով պարզ երևում է Հիսուսի Աստված լինելը եւ իր հավասարությունը Հայր Աստծուն, ինչը շատերի կողմից մերժվում է։ Եկեղեցու հիմնադրումից կարճ ժամանակ անց Երուսաղեմում հալածանքներ սկսվեցին քրիստոնյաների դեմ։ Եվ կարդում ենք դա Գործք առաքելոց 8-րդ գլխում, թե ինչպես եկեղեցին գրված է բացի առաքյալներից, բոլորը ցրվեցին Հրեաստանի եւ Սամարիայի տարբեր գավառներ։ Ու գրված է, որ այդ քրիստոնյաները որտեղ որ գնում էին, իրենք Աստծո ավետարանն էին տարածում, Աստծո ավետարանը քարոզում էին։ Եվ որոշ ժամանակ անց Հակոբոսը այդ ցրված հրեա քրիստոնյաներին գրում է մխիթարական նամակ իրենց դժվարությունների ու չարչարանքների մեջ գտնված այդ իրավիճակներում։ Այս թուղթը Նոր Կտակարանի գրքերից առաջինն է գրվել։ Այն հասցեագրված է ոչ թե կոնկրետ մեկ համայնքին, այլ ընդհանական թուղթ է, ուղղված, ասում է, Սփյուռքում եղող ձեզ 12 ցեղերին, որը որ խոսում է հրեա ժողովրդի մասին։ Նա ցույց է տալիս իր հասցեատերը, դրանք բոլորը հրեաներ են։ Սփյուռք բառը հունարենում դիասպորա բառն է, որը բաղկացած է երկու արմատից՝ դիա եւ սպորա։ Եվ այս սպորա բառը գալիս է սպերոբայից, հունարենից, որը նշանակում է սերմանել։ Այս բառով Հակոբոսը ցույց է տալիս, որ Աստված ձեզ որպես սերմ այս աշխարհի մեջ է սերմանել, որ ուր էլ լինեք, պտուղ բերեք նրա արքայության համար։ Այս բառով նա հիշեցնում է նրանց Աստծո նպատակի մասին, իրենց գտնված դժվարությունների ու փորձությունների մեջ։ Հիշեք, թե ինչու Աստված Երուսաղեմից թույլ տվեց, որ դուք դուրս գաք եւ ցրվեք տարբեր երկրներ ու քաղաքներ, որպեսզի դուք Աստծո խոսքը տարածեք այնտեղ, որտեղ որ դուք հիմա գտնվում եք, որպեսզի դուք ապրեք ձեր կյանքը իշա ավետարան։ Ողջույն բառը Հակոբոսն օգտագործում է հունարեն խայրեն բառը, որը նշանակում է ուրախանալ։ Սա ողջունելու մի կերպ էր նաև այն ժամանակ, որով մարդիկ միմյանց ողջունում էին, մաղթելով ուրախություն։ Ինչպես օրինակ մենք ենք ողջունում մեկս մյուսին ասելով բարի օր, մենք կամենում ենք, որ այդ օրը մեր դիմացինի համար լինի բարի, կամ ինչպես Պողոսը իր նամակների ողջունի խոսքերի մեջ ասում է շնորհ եւ խաղաղություն ձեզ,
Նա կամենում է, որ շնորհ եւ խաղաղություն լինի այդ եկեղեցու հետ։ Նմանապես Հակոբոսը այս ողջունի իր խոսքի մեջ օգտագործում է այս ուրախություն բառը, ասելով ուրախություն ձեզ։ Եվ անմիջապես, երբ որ կարդանք երկրորդ համարը, առաջին գլխի, այնտեղ նույնպես օգտագործում այս ուրախություն բառը։ Ուրախություն համարեցեք եղբայրներ, երբ տարատեսակ փորձությունների մեջ ընկնեք։ Ինչու՞։ Քանի որ Աստված գործ ունի անելու այնտեղ, որտեղ որ դուք հիմա գտնվում եք։ Եվ այս նույն արմատով բառը այստեղ է նաև խառա արմատով բառը։ Եվ սրանով նա հորդորում է նրանց գտնել ուրախություն անգամ այսօր իրենց կյանքի դժվարությունների, տրտմությունների, փորձություններով լի իրավիճակներում։ Ինչու ուրախանաք, քանի որ դուք գիտեք, որ Աստված ձեզ որպես սերմ ցանել է այս աշխարհում, որ դուք պտուղ բերեք իր հավիտենական արքայության մեջ։ Ուրախացեք այս մեծ ու անպատմելի հնարավորության ու պատվի համար, որ Աստված ձեզ կանչել է լինելու իրեն գործակիցներ։ Աստծո այս փառավոր գործերի ու ծրագրերի մեջ ձեր ժամանակավոր չարչարանքները ոչինչ են երևալու ձեր աչքերին, երբ որ դուք հասկանաք Աստծո նպատակը, թե ինչու է ձեր կյանքում այս կամ այն իրավիճակները։ Մենք անցյալ անգամ Պողոսի կյանքից նույնպես տեսանք այս մտքերը, թե ինչպես էր Պողոսը ուրախանում իր չարչարանքների համար, ասելով ես ուրախ եմ, որ կրում եմ այս ամենը ձեր համար, ինչու, որտեղ ես գիտեմ, որ այն նպաստում է իշա ձեր հավատքի, ձեր հոգևոր շինության համար։ Եվ նա իր աչքերով տեսնում էր, թե ինչպես է տարբեր եկեղեցիների քույր եղբայրներ կյանքերը փոխվում ավետարանի քարոզչությամբ եւ ինչպես է Տերը գործում այդ դժվարությունները եւ այդ իրավիճակները գործածելով։ Եվ այս նամակում նույնպես տեսնելու ենք, թե ինչպիսին է այն կենթանի հավատքը, որը ուրախանում է դժվարությունների համար ու դիտարկում այն որպես առիթ Տիրոջ գործերը պատմելու ու նրան փառավորելու։ Որ թվականին է գրել Հակոբոսը այս նամակը։ Եվ ամենահավանական տարեթիվը, որ կարող ենք մենք նշել, դա 44-ից 49-րդ թվականների միջև եղած հատվածն է։ Ինչու՞, մի քանի պատճառներ այս թվի հետ կապված։ Առաջինը, Հակոբոսը, քանի որ մահացել է 62 թվականին, ապա դա ցույց է տալիս, որ դրանից ավելի ուշ չի կարող այն գրված լինել։ Նամակի մեջ չի խոսվում հեթանոսների դարձի մասին, որն առաքյալների ու բոլոր աշակերտների համար ավելի ուշ է բացահայտվում։ Եթե հիշում եք պատմությունը, ինչպես է գործ առաքելուց սկսում, ինչ վիճակում էր Երուսաղեմի եկեղեցին, առաքյալները իրենց հասկացողության մեջ, որտեղ եկեղեցու վաղ շրջանում քրիստոնեությունը որպես նոր ուխտի, նոր առանձին հավատք, իր նոր եւ առանձնացված ուսմունքով դեռ չէր ձևավորվել այս ժամանակ։ Ամբողջապես չէր առանձնացվել հուդայականության այդ կրոնից։ Առաքյալները իրենց հասկացողության մեջ որոշակիորեն դեռ կապված էին այդ օրենքներին, քանի որ նրանց համար դեռ ամբողջապես չէր բացահայտվել շնորհի շրջանը, շնորհի վարդապետությունը։ Այնպես չէ, որ Աստված առաքյալներին մեկ ընդհանուր փաթեթով ամբողջ աստվածաբանությունը իր ողջ գիտելիքներով մեկ օրվա ընթացքում նրանց մտքի մեջ տեղավորել էր։ Ոչ, դա նույնպես նրանց համար ընթացք էր։ Ճշմարտության ճանաչողությունը նրանց մոտ նույնպես ժամանակ էր պահանջում։ Նրանց վարդապետությունը նույնպես պետք է ձևավորվեր, աճեր Քրիստոսի հիմքի վրա կառուցվելով։ Այո, նրանց ի սկզբանե տրվեց վարդապետության այն կորիզը, թե ով է Հիսուս Քրիստոս Տերը ու նրա շնորհով փրկությունը միայն հավատքի միջոցով։ Սակայն որքան Աստված նոր հայտնություններ էր տալիս առաքյալներին, այնքան նրանք ավելի հասկանում էին Աստծո մեծամեծ խորհուրդները։ Ինչպես օրինակ Պողոսն է ասում Եփեսացիս նամակում, որ Աստծո այն խորհուրդը, որ թաքնված էր, հայտնվեց իր առաքյալներին։ Հիշում եք, թե ինչպես Պետրոսի համոզմունքները Աստված փոխեց գործ առաքելոցում, բացահայտելով նրան հեթանոսների փրկության մասին, որ նրանք նույնպես սահմանված են լինելու Աստծո եկեղեցու մեջ։ Իսկ Պետրոսը դեռ կարծում էր, որ Հիսուս փրկիչը միայն հրեաների համար է։ Եվ սա ցույց է տալիս, որ Հակոբոսի նամակը
ավելի վաղ է գրվել, քան Պողոսի վարդապետական նամակները, որտեղ այնտեղ խոսք չի գնում հեթանոսների մասին, հեթանոսների փրկության մասին։ Երրորդ, չկա աստվածաբանական թեմաների ուսուցում, հատուկ հատվածներ, որոնք որ կառանձնացնեն աստվածաբանական հատուկ թեմա եւ կքննարկեն այդ թեմաները։ Նամակը ամբողջապես իրական հավատքից ծնված կյանքի ու գործի մասին է։ Չկա բարդ աստվածաբանական թեմաների քննարկում, քանի որ դրա կարիքը ավելի ուշ է երևում եկեղեցու կյանքում։ Նրա նպատակն է, որ նա կենտրոնանա քրիստոնյայի ամենօրյա կյանքի հավատքից ծնված գործերի վրա։ Դրա համար են ասում խոսքը կատարողներ եղեք եւ ոչ միայն լսողներ։ Որպեսզի դու լավ հասկանաս որոշ համաների իմաստը, պետք է հիշես, որ սա դեռ եկեղեցու ձևավորման սկիզբն է։ Դեռ չկա նոր կտակարանի ամբողջական հայտնությունը։ Հռոմացի նամակը դեռ չի գրվել։ Եկեղեցու ողջ վարդապետությունը դեռ կազմավորված չէ, անգամ առաքյալների համար։ Հետևաբար մենք ճիշտ պետք է հասկանանք Հակոբոսին, երբ նա իր նամակում խոսում է նաև արդարացման մասին եւ մարդու գործերի մասին։ Թե ինչ շեշտադրում է նա անում, երբ խոսում է եւ օրինակ է բերում Աբրահամի արդարացման մասին, խոսելով Աբրահամի գործերի վերաբերյալ։ Շատերը այս պատմական համատեքստին ուշադրություն չդարձնելով հանգում են ծուռ մեկնությունների, արդարության, վարդապետության հետ կապված։ Հաջորդը 49 թվականին մենք գիտենք Երուսաղեմում տեղ ունեցավ առաքյալների առաջին ժողովը, որտեղ քննարկվում էր հեթանոսների վերաբերյալ խնդիրները ու հարցերը։ Ու այդ ամենի մասին Հակոբոսը իր նամակում ոչ մի մեջբերումներ չի ունենում, որ դարձյալ ցույց է տալիս, որ նա իր նամակը գրել է ավելի վաղ, 49 թվականից ավելի վաղ։ Դրա համար մենք կարող ենք հետևություն անել, որ մոտ շրջանը, երբ գրվել է այս նամակը 44-ից 49 թվականների միջև ընկած հատվածն է։ Շատ աստվածաբաններ Հակոբոս թուղթը կոչում են նոր կտակարանի առակած գիրք։ Քանի որ ինչպես առակած գրքում, այնպես էլ Հակոբոսի գրքում, երբ խոսքը գնում է երկնային իմաստության մասին, այն նշանակում է հոգևոր ճշմարտությունների կիրառությունը քո ամենօրյա գործնական կյանքում։ Եվ այս երկնային իմաստությունը կապված է մարդու իրական հավատքի հետ։ Հակոբոս 3-րդ գլխում, երբ խոսքը գնում է երկրավոր եւ երկնային իմաստության մասին, այստեղ շատ զուգահեռներ կան առակած գրքի հետ, որ համարները կարող եմ դնել, որպեսզի տեսնենք, թե ինչ թեմաներ կա այնտեղ։ Երկրավոր իմաստությունը, որի մասին Հակոբոսը նկարագրություն է տալիս այն որպես մարմնավոր, դիվային, նախանձ, կռիվ, անկարգություն, չար գործ, եւ այս երկրավոր իմաստության մասին առակած գրքում բազում տեքստեր խոսում են նույնպես դրա մասին։ Կամ երկնային իմաստությունը, որը նկարագրում է որպես սուրբ, խաղաղարար, հեզ, հնազանդ, ողորմության եւ բարի պտուղներով, անկողմնակալ ու անկեղծ։ Նույնպես առակած գրքում բազում համարներ հանդիպում ենք, թե ինչպես է հեղինակը նկարագրում երկնային իմաստությունը։ Հակոբոս թուղթը շատ զուգահեռներ ունի նաև Հիսուսի լեռան քարոզի հետ, որը գրված է Մատթեոսի ավետարանում։ Եվ նույնպես ցույց տամ թեմաները, որ Հակոբոսը իր նամակի մեջ գրում է. ուրախություն փորձության մեջ, կատարյալ եղեք, աղոթքի ուսուցում, խոնարհություն, ընդդեմ աշխարհի հոգսերի, նեղ ճանապարհը, հոգատար հայրը, մարդու բարկությունը, եւ այս ամենը Մատթեոսի ավետարանում 5-ից 7 գլուխներում գրված է Հիսուսի լեռան քարոզի մեջ։ Կամ եղեք խոսքը կատարողներ, աղքատները եւ թագավորությունը, սիրիր մերձավորիդ, ամբողջ օրենքը պահելը, ողորմություն ողորմածների համար, հավատն առանց գործերի մեռածը, անիրավ լեզուն, ծառը եւ իր պտուղը,
խաղաղության ձգտում, աշխարհի հանդեպ սերը, եղբորդ մի դատապարտիր, ապագայի համար մտահոգությունը, երկրի վրա դիզած ունայն գանձերը, մարգարեների նկատմամբ հալածանքը եւ վերջում մի երդվեք։ Եվ այս բոլոր թեմաները կարծես ցույց տա, որ Հակոբոսը Հիսուսի այս քարոզի մեկնաբանի չլինի։ Որտեղ շատ զուգահեռներ կա դրա հետ կապված, որ ցույց է տալիս Հակոբոսը կարծես այս պատգամները վերցնի եւ խոսի դրանց գործնական կիրառության մասին, թե ինչպես է իրական հավատքը այս բոլոր թեմաները գործնականում ապրում։ Եվ նա ոչ թե ուղիղ մեջբերում է անում Հիսուսի պատգամներից, եւ նաեւ Մատթեոսի ավետարանը գրված չէր նույնպես այդ ժամանակ, այլ այս ամենը ակնարկներ են Հիսուսի ուսուցումներից։ Հիշեք, թե ինչու Հիսուս տվեց լեռան քարոզը եւ ում էր այն ուղղված։ Խնդիրը փարիսեցիական կեղծ ուսուցումներ արդարության մասին, քանի որ նրանք ուսուցանում էին Աստծո առաջ արդարացում մարդկային գործերով, օրենքը պահելով։ Իսկ Հիսուսը նրանց ցույց էր տալիս իրենց սխալ պատկերացումը օրենք պահելու մասին եւ Աստծո առաջ արդարանալու մասին, որով եւ նա բացահայտում էր իրենց կեղծ հավատքը, կեղծ ուսմունքը։ Եվ Հակոբոսը նույնպես իր նամակում ցույց է տալիս իրական արդարությունը եւ մարդկային հավատքից ծնված գործերի իմաստը, որտեղ է այդ մարդկային գործերի դերը, դիրքը կամ պատվիրան պահելը, որի մասին մենք մանրամասն կուսումնասիրենք։ Լեռան քարոզի վերջում Հիսուս ցույց է տալիս կեղծ հավատք ունեցողներին, ովքեր կարծում են, թե գտել են փրկությունը։ Եվ որից հետո Հիսուս խոսում է Աստծո խոսքին հնազանդվելու ու կատարելու մասին։ Այսինքն, որպեսզի դու չհավատաս մոլորությանը ու չխաբվես, հավատքդ պետք է ուղղես Աստծո խոսքին ու կատարես այն քո կյանքում։ Սա Հիսուսի լեռան քարոզի վերջաբանն էր, երբ նա խոսեց, որ շատերը կգան ու կասեն, որ քո անունով այս արեցինք, այն արեցինք, եւ կարծում են, թե Տիրոջինն են, փրկություն ունեն, Հիսուսն ասաց, որ գնացեք, ես ձեզ չեմ ճանաչում։ Եվ անմիջապես հետո նա ցույց տվեց մի առակ երկու տան մասին, որի հիմքը Աստծո խոսքն էր, իսկ որի մյուսի հիմքը ավազն էր։ Եվ նա ցույց տվեց, որ Աստծո կամքն է, որպեսզի դուք իր խոսքը պահեք։ Եվ իր խոսքի մեջ մնացողը, իր կամքը կատարողն է, որ իրապես ճանաչում է Տիրոջը եւ իրապես նրանն է։ Եվ նույնը տեսնում ենք Հակոբոսի նամակում։ Հակոբոսը իր նամակի մեջ ասելով խոսքը կատարողներ եղեք, որը եւ ձեր հավատքը կպահի պաշտպանված։ Հակոբոսի թուղթը պարունակում է մոտ 30 տարբեր պատկերավոր օրինակներ ու համատություններ, վերցված բնությունից, մարդկային կյանքից, քանի որ այն հավատացյալի գործնական կյանքի մասին է։ Հետևաբար երկրավոր կյանքին բնորոշ օրինակներ Հակոբոսը օգտագործում է, որպեսզի ավելի հասկանալի լինի հոգևոր ճշմարտությունները։ Եթե հիշում եք, օրինակ նա օգտագործում է ծովի ալիք, կիզիչ արև, հայելու մեջ արտացոլանքը, ձիերի սանձը, նավի ղեկ, հրդեհ, կենդանիների ընտելացում, ջրի աղբյուր, թզենի, ձիթենի, խաղողի որդատունկ, աղի եւ քաղցր ջուր, գոլորշի, հողագործ եւ անձրև եւ այլն։ Շատ պատկերավոր օրինակներ, համատություններ, որը որ ավելի պարզ է դարձնում իր միտքը, թե ինչ է նա ուզում փոխանցել գործնական երկրավոր կյանքի հետ կապված։ Այս նամակը այլ պարունակում է 54 հրամայական պատվերներ, ընդամենը 108 համարներում, որը տոկոսային հարաբերությամբ գերազանցում է մյուս բոլոր կտակարանյան, նոր կտակարանյան գրքերին։ Նրա հրամայական պատվերները շատ ավելի շատ են այստեղ, որպես գործնական կյանքին վերաբերող։
Հակոբոսը գրում է իր նամակը այն նպատակով, որպեսզի ընթերցողները քննեն իրենց հավատքի իսկությունը, որպեսզի հասկանան արդյոք իրենց հավատքը փրկարար հավատքն է, այլ ոչ թե լինեն ինքնախապված։ Այս նամակը ցույց է տալիս, որ քրիստոնյայի ապրած գործնական արդարության կյանքի բացակայությունը վկայում է մարդու վերստին ծնունդի բացակայության մասին։ Քրիստոնյաները, ովքեր իրենց կյանքի փորձությունների համար Աստծուն մեղադրելու գայթակղության առջև էին կանգնած, Հակոբոսից հորդոր են ստանում խոսքը ընդունելու եւ պատրաստ լինել լսելու, փոխարենը շատախոսելու եւ բարկանալու։ Սովորեք, ասում է, համբերատարություն դժվարությունները կրելու մեջ, մինչև կյանքի պսակը կստանաք։ Այլ կերպ ասած, նամակը կոչ է անում փորձությունների եւ գայթակղությունների դեպքում դրսևորել գործնական հավատք։ Այլ ոչ թե գայթակղությունների ժամանակ գնալ փոխզիջումների ըստ աշխարհի մտածելակերպի կամ արժեհամակարգի։ Եվ ինչպես պետք էր ընթերցողը, երբ որ այս նամակը ստանում էր, ինչպես պետք է նա գնահատեր կամ քններ իր հավատքի էությունը ըստ Հակոբոսի բարձրաձայնած այն բոլոր թեմաների, որոնք մենք տեսնում ենք այս նամակում։ Նրանք պետք է չարչանքների մեջ ամուր մնային։ Իրական հավատքը պետք է բերեր այսպիսի արդյունք։ Կամ դիմադրելով գայթակղություններին, կամ խոսքը կատարելով, սիրելով անաչառությամբ, հավատի գործերով, լեզվի պտուղներով, երկնային իմաստության առկայությամբ, աշխարհի նկատմամբ վերաբերմունքով, Աստծո հանդեպ վստահությամբ, կարիքավորի հանդեպ վերաբերմունքով, համբերատարությամբ, ազնվությամբ, աղոթքներով եւ հոգատարությամբ։ Եվ այս ընդհանուր բաժանումը, որ տեսնում եք այս թեմաների ողջ նամակի ընթացքում, նա խոսելով այս բոլոր թեմաների մասին, նա ցույց է տալիս այս իրական հավատքի գործնական դրսևորումը, գործնական կիրառությունը, թե ինչպես է այն երևալու այս ամեն թեմաների մեջ։ Եվ սրանք առիթներ են, որտեղ պետք է ի հայտ գա մարդու հավատքի որակը։ Եվ սրանք իրավիճակներ են, որտեղ դու ինքդ պետք է քննես ու բացահայտես քո հավատքի վիճակը։ Այս գրքի գլխավոր թեման կարելի է այսպես ձևակերպել. ճշմարիտ հավատքը գործնական կյանքում։ Որպես մեկ ընդհանուր թեմա, որը շատ ավելի բացում է Հակոբոս աշակերտը։ Իսկ որպես բանալի համար կարելի է ընդգծել 2 գլուխ 17 համարը։ Այդպես էլ հավատը առանց գործերի մեռած է։ Նամակի բոլոր թեմաները ցույց են տալիս, թե ինչպես է կենդանի հավատքը փորձվում այդ ամեն հարցերի ու իրավիճակների մեջ։ Եվ տեսեք, հենց նամակի սկզբում Հակոբոսը խոսում է հավատքի փորձարկման մասին։ Հենց հաջորդ, երկրորդ եւ երրորդ համարները առաջին գլխի ասում է. Լիարժեք ուրախություն համարեք, եղբայրներ, երբ տարատեսակ փորձությունների մեջ ընկնեք, իմանալով, որ ձեր հավատի փորձությունը կամ փորձարկումը, ավելի ճիշտ թարգմանությունը, այն համբերություն է առաջացնում։ Եվ այստեղ օգտագործված այս երկու բառերը, փորձություն բառերը տարբեր են հունարենում։ Երկրորդ համարում, ինչպես տեսնում եք, այս պերայսմոս բառն է, որ նշանակում է փորձություն, դժվարությունների իմաստով, կամ իրադարձություններ կամ իրավիճակներ, որի մեջ մարդը հայտնվում է։ Իսկ երրորդ համարում օգտագործված է մեկ այլ բառ, դոկիմիոն բառը, որ նշանակում է որևէ մի բան փորձել կամ փորձարկել։ Ասենք օրինակ դու նոր էլեկտրական թեյնիկ ես ձեռք բերել ու հիմա միացնում ես այն փորձարկելու համար, թե տեսնես ինչ արդյունք է այն տալիս, աշխատում է թե ոչ։
Այսինքն դու գործ ես դնում այն, որպեսզի տեսնես ինչ արդյունք է տալիս։ Դու փորձարկում ես այն։ Նմանապես հավատքի փորձարկումը կյանքի տարատեսակ փորձությունների միջոցով պիտի բացահայտվի։ Այն կենթանի է թե մեռած։ Այն գործում է թե ոչ, այն բերում է նախատեսված արդյունք, ինչի համար որ այն նախատեսված էր, թե ոչ։ Երբ որ այն չի տալիս նախատեսված արդյունք, արդեն պարզ է դառնում այդ հավատքի որակի էությունը։ Դրա համար այս փորձությունը, որ ասում է, որ ուրախություն համարեցեք, այն միջոց է փորձարկելու քո հավատքը ու բացահայտելու ինքդ քեզ համար, թե արդյոք դու հավատքի մեջ ես։ Այս նամակի ուսումնասիրության ընթացքը մեզ համար լավ առիթ է, որպես այս բոլոր նշված թվարկած թեմաների միջով անցնելով, սովորելով, հասկանալով, ամեն մեկս քննենք մեր անձերը, տեսնենք մեր հավատքի որակը և էությունը։ Ինչի համար այս թեման շատ շոշափվում Սուրբ գրքում և Հակոբոսն էլ մի ամբողջական գիրք գրում է հենց այս թեմայի շուրջ։ Նախ որովհետև կա փրկարար հավատք և կա կեղծը, խաբուսիկը։ Իսկ մարդկանց մեծամասնություն տարվում են հենց այդ խաբուսիկ հավատքներով։ Որովհետև Սատանան ստության հայրն է, և մենք պետք է հիշենք, թե ինչպես է նա ներկայանում որպես լույսի հրեշտակ, ներկայացնելով իր դիվային վարդապետությունը օրհնության, բարեկեցության, բժշկության, ապահովության տեսքով, և նա հավատացնում է այդ կերպ միլիոնավորներին, տալով կեղծ հույս, կեղծ հիմքեր, և մարդիկ ուղղելով իրենց հավատքը այդ մոլորություններին, իրենք շեղվում են ճշմարիտ հավատքից։ Մարդիկ իրենց հավատքը ուղղում են սատանայի զանազան սուտ գաղափարներին, քանի որ մերժեցին Աստծո ասածները։ Մերժեցին իրենց հավատքը ուղղելու Քրիստոսի ավետարանին։ Ինչու՞, որովհետև դա իրենց շահի և հարմարավետության համապատասխան չէր։ Ինչպես որ Հիսուսին մերժեցին, նրա քարոզչությունը, նրա հանդիմանությունները, տարբեր փարիսեցական, սադուկեցիների օրենքի հետևող մարդիկ, ինչու, որովհետև Հիսուս խոսում է նրանց դեմ, նրանց կյանքի դեմ, նրանց վարդապետության դեմ, ցույց տալով իրենց կեղծ սուտ ճանապարհները։ Իսկ դա մարդկանց հաճելի չէ, մարդկանց հարմարավետ և շահավետ չէ։ Եվ ամենամեծ վտանգը մարդու համար այստեղ է, երբ նա մերժում է այս Աստծո խոսքը ու չի հնազանդեցնում իր ողջ կյանքը այդ խոսքին։ Եվ այս կերպ նա դառնում է շատ խոցելի։ Որ երբ որ չհավատաս դու ճշմարտությանը, դու քեզ համար, քո սրտի համար դաշտ ես պատրաստում, որպեսզի այն մոլորվի, ծռվի և հավատա մոլորությանը։ Որովհետև չկա մի մարդ, որ իր հավատքը չուղղի որևէ մեկին, կամ չուղղի որևէ մի գաղափարի, որևէ մի բանի։ Չկա մեկը, ով իր հավատքի կարողությունը պահի պասիվ վիճակում ու ասի, թե ես ոչնչի չեմ հավատում։ Անգամ աթեիստը, երբ չի հավատում Աստծուն, նա որոշել է իր հավատքը ուղղել այլ գաղափարախոսություններին, որոնցով Սատանան է կապել շատերին հենց այդ միջոցով։ Որտեղ նա ունի իր բազմատեսակ ռազմավարությունները, թե ինչպես մոլորեցնի մարդուն։ Եվ սա մարդուն զգուշացնում է լինել արթուն և շարունակ իր հավատքը ուղղել Աստծո ասածներին ու իր կյանքը հնազանդեցնել այդ խոսքին։ Հակառակ դեպքում մարդը կանգնած կլինի մոլորության ալիքի տակ մնալու, որը ի վերջո կորուստն է։ Հիսուսն ասաց. շատերին թե կթվա իրենք Աստծունն են, սակայն վերջին օրը կիմանան, որ իրենք խաբվել են։ Եվ սա իրականություն է։ Սրա մասին Սուրբ Գիրքը բազում կերպերով, բազում տեղեր խոսում է։ Դրա համար Տերը իր ընտրյալներին ասում է. կատարելապես հնազանդվեք գրված խոսքին։ Մի սակարկեք, մի զիջեք, մի փոխեք։ Սա խաղ չէ, այլ սա իրական պատերազմ է։ Այո, Աստված ինքն է մեզ պահում հավատքի մեջ,
Աստված ինքն է մեզ հասցնում մինչև վերջ, բայց այս ընթացքի մեջ նա շարունակ իր խոսքն է տալիս մեզ, որպեսզի մենք այդ խոսքի նայելով, այդ խոսքի վրա հիմնվելով մեր հավատքը աճի, զորանա։ Սա Աստծո գործելակերպն է։ Դրա համար այս նամակը մեզ համար այսօր չափազանց արդիական է ու կարևոր։ Մենք շարունակ կարիք ունենք քննելու մեր ճանապարհները եւ երբ նկատում ենք հավատքի մեջ որևէ շեղում, ապա պետք է ուղղենք այն դեպի Տիրոջ ասածները մեր կյանքին վերաբերող յուրաքանչյուր հարցի շուրջ։ Ահա թե ինչու է կարևոր մեզ համար ուսումնասիրենք այս գործնական հավատքի այս նամակ, այս թուղթը, որպեսզի հասկանանք թե ինչպես է մեր հավատքը աճելու, որ ուղղությամբ պետք է աճի եւ ինչպես է Տերը աճեցնելու մեր հավատքը։ Այս գրքի մեջ նաև շատ խոսվում է աստվածային բնության մասին ու Աստծո գործերի մասին։ Մի քանի համարներ ցույց տամ։ Նամակում խոսվում է Աստծո մեկության մասին։ Աստված արարիչն է, նա բարի է, նա աղբյուրն է ամեն բարության, իմաստության, մարգարեական խոսքի։ Աստված մարդուն չի գցում չար փորձությունների մեջ։ Աստված մարդուն շնորհ է տալիս, Աստված լսում է մարդու անկեղծ աղոթքը, Աստված ներում է մարդու մեղքերը եւ Աստված դատավոր է։ Բայց նամակի ընթացքում մենք տեսնում ենք, որ Հակոբոսը նույնպես ցույց է տալիս Աստծո ընդգրկվածությունը մեր հավատքի աճի վրա եւ մեր հավատքի գործնական դրսևորման վրա։ Ինչպես է Աստված գործում մեր կյանքերում, ինչպես Պողոսն է ասում, նա է գործում եւ կամենալ եւ կատարել է մեր մեջ, չէ՞։ Դա համար աղոթենք, որ Տերը մեզ իմաստություն տա, շնորհով առաջնորդի, որ այս կարևոր նամակը լի բազում կարևոր թեմաներով մենք կարողանանք հասկանալ եւ ուղիղ կերպով գործածել մեր կյանքերում։ Եվ այս բոլոր դիտարկումները, այս բոլոր ներածական տեղեկությունները մենք տեսնելու ենք, թե ինչպես է կապվում ամեն հատվածի ուսումնասիրության մեջ։ Ինչու է անհրաժեշտ, որ մենք հաշվի առնենք գրման տարեթիվը, իրավիճակը, եկեղեցու աճի զարգացման փուլը, որտեղ են գտնվում առաքյալները իրենց հասկացողության մեջ, իրենց վարդապետության մեջ, ձևավորման մեջ, որպեսզի մենք հասկանանք Հակոբոսը ինչու է շեշտադրումներ անում հենց այս կերպ։ Եվ հիշենք Հակոբոսի ողջունի խոսքը, որտեղ նա մաղթեց ուրախություն իր քույր եղբայրներին։ Ուրախություն, որ ոչ թե Աստված իրենց բարեկեցիկ կյանք տվեց, լի նյութական հնարավորություններով ապահովեց, այլ ուրախություն կյանքի դժվարությունների համար, քանի որ այն առիթ է ավետարանի տարածման եւ շատերի փրկության համար։ Եվ թող Տերը շնորհ անի մեզ, որ այս նամակի ուսումնասիրության միջոցով մենք ավելի ճանաչենք, թե որն է ճշմարիտ եւ փրկարար հավատքը։ Նկատենք մեր հավատքի տկարությունները, նկատենք մեր ընթացքը Տիրոջ հետ, թե որ փուլում են գտնվում ամեն մեկս անհատապես։ Նկատենք մեր թերացումներն ու տկարությունները մեր կյանքի բազում հարցերի ու ոլորտների մեջ, թե որտեղ ենք մենք ուղղում մեր հավատքը եւ ինչ է Տերը ասում, թե որտեղ պետք է մենք ուղղենք մեր հավատքը մեր կյանքի ամեն հարցերի շուրջ։ Եկեք ոտքի վրա կանգնենք եւ աղոթք անենք։ Հայր, շնորհակալ ենք քեզ քո այս խոսքի հայտնությանդ համար։ Շնորհակալ ենք Տեր, որ ունենք առիթ ընթերցելու քո գրվածքները հազարավոր տարիներ հետո, որ տվել ես քո առաքյալներին, քո աշակերտներին։ Շնորհակալ ենք, որ դու այն պահպանել ես մաքուր եւ հասցրել ես մեզ այսօր, ու մենք վստահ ենք, Տեր, որ քո խոսքը պահողը դու ես եւ քո խոսքի ճոխությունները, խոսքի իմաստը բացահայտողը դու ես։ Դրա համար մեր ապավենը եւ մեր հույսը քո Սուրբ Հոգու վրա է, Տեր, ով պիտի մեզ առաջնորդի, քո շնորհի զորությամբ լցնի մեզ, Տեր, որպեսզի մենք կարողանանք քո խոսքի ճոխությունները տեսնել,
քո խոսքի իմաստը բացահայտել մեր կյանքերի համար, որպեսզի մենք կարողանանք քո խոսքը ճիշտ կիրառել մեր կյանքերում, Տեր, որպեսզի մենք մեր հավատքը ուղենք քեզ քո խոսքի հիման վրա, Տեր, որպեսզի մենք հասկանանք դու ինչ ես ասում եւ մենք ճանաչելով քեզ ու քո խոսքը կարողանանք մեր հավատքը կապել քո խոսքի հետ։ Դրա համար խնդրում ենք քո օրհնությունը, քո առաջնորդությունը, Տեր Աստված, եւ նաեւ մեր հոգիներում քո տված Սուրբ Հոգու զորությունը, որ դու ամրացնես մեզ այնպես, որ մեր սիրտը շարունակ ուրախ լինի քեզանով, Տեր, շարունակ ուրախ լինենք Հիսուսով եւ անգամ այն դժվարությունները, որի միջով այսօր ենք անցնում, մենք դրանք ուրախություն համարենք, Տեր, վստահելով քեզ ու իմանալով, որ դու այդ ամենը մեր բարի համար ես գործածելու։ Այդ ամենը դու գործածելու ես քո արքայության տարածման համար, ավետարանի գործի համար եւ շատ ու շատ ընտրյալներիդ փրկության համար, Տեր։ Դրա համար մենք հոժար ենք այն ամեն ինչ, որ դու ես կամենում ես համար, ու քեզ փառավորում մեծարում ենք, Տեր, ու խնդրում ենք քո օրհնությունը։ Օրհնիր քո եղբայրներիս, իրենց կյանքերը, իրենց գտնված իրավիճակներում, դու փառավորիր եւ իմաստությամբ լցրու, Տեր, որ ամենքս քո խոսքի ճանաչողության մեջ լինենք մեկ հոգի ու մեկ միտք, քո անվան ու քո փառքի համար, Հիսուսյանով, Տեր, ամեն։